2016 թվականի սեպտեմբերից սկսած մեր երկրում կարագի վաճառքի գների շարունակական աճ է նկատվել եւ ընդհանուր հաշվով կարող եմ ասել, որ այդ գնային բարձրացումը պայմանավորված է միջազգային շուկաներում տեղի ունեցող զարգացումներով։ Սա միայն մեր երկրում չի դիտարկվում այս գնային բարձրացումը, աշխարհի գրեթե բոլոր երկրներում կարագի գների բարձրացում է նկատվում։ Այդ տվյալները հրապարակված են ինչպես ՄԱԿ-ի անպատասխան վերլուծություններում, այնպես էլ արտահանող հիմնական խոշոր ընկերությունների պաշտոնական վիճակագրական տվյալներով, այսինքն Նոր Զելանդիայից արտանող հիմնական ընկերությունների, այդ թվում Ֆոնտերա ընկերության պաշտոնական տվյալներով 2016 թվականի մայիսից մինչև 2017 թվականի սեպտեմբեր ամիս նկար ժամանակահատվածում կարագի միջազգային գները, արտահանման գները աճել են ավելի քան 130%-ով։ Սա շատ բացառիկ գնային բարձրացում է եւ բավականին էական գնային բարձրացում է։ Նույն ժամանակահատվածում մեր երկրում կարագի մարածախ վաճառքի գները բարձրացել են ընդամենը 44-50%-ով։ Նախկինում, եթե կարագի վաճառքի գները, մարածախ վաճառքի գները շուրջ 2600 դրամ էին 1 կիլոգրամի մասին խոսքը գնում, այս պայմանությամբ կարագի մարածախ վաճառքի գները կազմում են 3800 մինչև 4000 դրամ։ Այսինքն ընդհանուր հաշվով կարող եմ նշել, որ նույնիսկ մեր երկրում կարագի գների բարձրացումը ավելի քիչ է, անհամեմատ ավելի քիչ է, քան միջազգային շուկաներում տեղ ունեցող գնային բարձրացումներն են։ Այս միտումներին մենք շարունակում ենք հետևել, ունենք պաշտոնական տվյալներ, ենք պարտադիր պահանջում ենք ներմուծող հիմնական ընկերություններից, նաև վիճակագրական տվյալներ ենք ստանում մեր գործընկեր երկրներից, այդ թվում նաև վիճակագրական տվյալներ մշակող այլ բազաներից, ինիկատի ունեն Bloomberg-ի տվյալներ, կան միջազգային բորսայական ցուցանիշներ, որոնք պարբերաբար հանձնաժողովը տիրապետում է ցուցանիշներին։ Կարող եմ ասել, որ այս պայդրությամբ կարագի գների բարձրացման հետ կապված ոչ ադեկվատ գնային փոփոխություններ մենք չենք բացահայտել, ավելին շարունակում ենք հետևել այս շուկայում տեղի ունեցող զարգացումներին եւ կապված առաջիկայում գնային փոփոխությունների հետ, նաեւ հանձնաժողովը լրացուցիչ հաշվարկներ կիրականացնի եւ համապատասխան պարզաբանումներով հանդես կգա։ Ես նշեցի մինչեւ 2016 թվականի 2017 թվականի սեպտեմբերը ամսի համատություններ իրականացվել առաջիկայում միջազգային շուկաներում ինչպիսի գնային փոփոխություններ տեղի ունենան, դա կանխատեսել անհնար է, դա կախված է մի շարք գործոններից, մասնավորապես արտահանման երկրներում վերթատվության, արտադրության ծավալների, առաջարկի պահանջարկի փոփոխությունների հետ, դա կանխատեսել անհնար է եւ առավելևս կանխատեսել անհնար է, թե դա ինչ ազդեցություն կոնկրետ կունենա Հայաստանի վրա մի քանի ամիսների կամ տարիների կտրվածքով։ Հետևաբար գնագոյացման հաշվարկներ իրականացնելու ժամանակ անհրաժեշտ է հիմնվել պաշտոնական հաստատքների, հիմնավորված ծախսերի եւ հիմնավորված վաճառքի գների համատության վրա։ Ըստ մեր տվյալների, այդ գնային հիմնական բարձրացումները պայմանավորվում են այն հանգամանքով, որ հիմնական արտահանման երկրում Նոր Զելանդիայում պահանջարկի կատնատվության ցուցանիշների փոփոխություն է տեղի ունեցել, այսինքն արտադրվող կաթի ծավալը էականորեն կրճատվել է, ինչը հանգեցրել է կարագի գների նկատմամբ պահանջարկի առաջարկի նվազեցման եւ պահանջարկի ավելացման, եւ այդ ֆոնում գնային բարձրացում է տեղի ունեցել։